Ահագին, ինչպես խոստացել էի, գնում եմ մազերի ներկի խանութ, ցույց տալու, թե ինչ ներկից եմ օգտվում և որ խանութից եմ օգտվում։ Գնացինք։ Ահա այս մասնագիտացված խանութից եմ գնում իմ մազի ներկը՝ La Boutique du Coiffeur։ Ցանցը տարածված է ամբողջ Ֆրանսիայով մեկ։ Կարող եք ձեր քաղաքում գտնել նմանատիպ խանութ և օգտվել մշտապես։ Ներկերի տեսակները շատ-շատ են, ես ընտրել եմ այս տեսակը, դրա համար մոտենում եմ այս անկյունին։ Գինը մատչելի է, չափը բավականին շատ է, ամեն տեսակի բերեկիցներ կան, ամեն տոկոսանոց և ամեն չափի։ Գերադասում եմ մեծ չափով գնել, քանի որ այդպես ավելի մատչելի է։ Իսկ թե ինչպես դուք կարող եք ընտրել ձեր գույնը, ահա տեղադրված է նման համարներով։ Կարող եք դուք դիմել նաև աշխատողին, բայց ձեզ մի բան հուշեմ, երբեք մի ընտրեք այնպիսի մազի ներկ, որտեղ նշված է ղյուսի։ Դա մազերի արմատները ժանգոտացնում է։ Գտա ես վերջապես իմ ներկի համարը և հիմա սրան համապատասխան ցույց տամ, թե որ տոկոսանոցն է համապատասխանում, 20 տոկոսանոցն է։ Բայց ես տանը մեծ տուփ ունեմ, այս պահին ինձ պետք չէր։ Գնեցի մազերի դիմակ, չոր և վնասված մազերի համար է սա։ Իմ մազի ներկը 7-ի մեկն է, Bleu Cendre-ն եմ ընտրել, 100 միլի է, տեսեք, չափեր կա, ըստ մազերի երկարության չափերն է, կարող եք այդ ձևով օգտագործել, առանց ձեռնոցների է տուփը։